Ծաղկազարդ, ուրախության ու ցնծության տոն։ Հայ առաքելական բոլոր եկեղեցիներում տոնական պատարակը բազում հավատացյալների էր համախմբել։ Աշխուժություն էր նաև գյուղերի եկեղեցիներում։ Արարատի մարզի Մրգավանի Սուրբ Հակոբում պատարակում էր Տեր Մխիթար Քահանա Ալոյանը։ Նա բացատրեց, թե ինչ խորհուրդ ունի այս օրը, ինչպես պետք է ապրի իրական հավատացյալը, ինչ նշանակություն ունի այն հատկապես մանուկների համար։ Ինչպես այն ժամանակ ժողովուրդն էր ցնծությամբ դիմավորում, այսօր ես էլ եմ նույն ոգևորությամբ ցնծությամբ դիմավորում իր գալուստը։ Ուզում եմ դիմավորենք նրան մեծ ցնծությամբ, հավատով, սիրով, մեր բարի գործերով, մեր դիզած գանձերով, որը երկնքում է եւ ոչ թե երկրի վրա։ Այսօր առավոտյանից 5 ուղի հանեցի, որ նորը դնեմ։ Ակնկալիքով որ անպայման բարություն կբերի, լիություն կբերի, աշխարհի խաղաղություն կբերի, եւ ես ամեն օր առավոտյան Աստծոց խնդրում եմ դա։ Վերին Արտաշատի Սուրբ Աստվածածին եկեղեցին է։ Պատարագիչ քահանան Տեր Դավիթն է։ Այստեղ եւս մթնոլորտն աշխուժ էր ու տոնական։ Պատարագի ավարտին Տեր հայրն օրհնեց մանուկներին, ապա ուրենու ոստերը։ Շատ կարևոր է ծաղկազարդի տոնը։ Ոչ թե պարզապես ճյուղերի օրհնությամբ եւ այդ ճյուղերը մեր տուն տանելով, մեր տունը օրհնվելով նշենք, այլ այսօր էլ մենք քրիստոնյաներս Հիսուս Քրիստոսին մեր մեջ պիտի տիրոջ գալուստը ընդունենք եւ ապրեցնենք։ Տոնական մթնոլորտը եկեղեցուն կից մանկապարտեզ տեղափոխվեց, որտեղ փոքրիկները միջոցառում էին կազմակերպել։ Տոնում է տիրոջ կյանքի կարևոր իրադարձություններից մեկը, հանդիսավոր մուտքը Երուսաղեմ։ Մանկապարտեզի դաստիարակները Տեր հորոգնությամբ եկեղեցական գրեթե բոլոր տոներին աշխատում են նման միջոցառումներ կազմակերպել, որպեսզի երեխաներն ավելի լավ հասկանան տաների խորհուրդը։